Ողջույն հարգելի հեռուստադիտող Արմյուզի լրատվական վերլուծական թիմը շարունակում է աշխատանքը հայկական բնագծի ամբողջ երկայնքով այսօր օրվա ընթացքում մենք տարբեր դիրքերում էինք վերադարձել ենք ելման կետ, ահա տեսնում եք խուստուպն է իմ թիկունքին, այնքան ոգևորություն, այնքան հպարտություն, այնքան ցեղի սիրտ ու ոգի է շնորհում, որ րոպե անգամ չենք մտածում պատերազմական գործողություններում ինչ որ նահանջի, պարտվողական տրամադրությունների մասին եւ այս ամբողջ շունչն ու ոգին փոխանցում եմ նաեւ իմ հայրենակիցներին ի Արցախ, ի Հայաստան, ի Սփյուռս աշխարհի Ինչու եմ ասում, որ այսօր շատ հետաքրքիր կարևոր թեմաների մասին եմ խոսելու, ամփոփելու եմ դիվանագիտական օրը, երեք ինչ տեղի ունեցավ խորհրդանշական ամսաթվերի վրա եմ կանգնելու, ինչ փորձում են հոգեբանական գործոն, որպես թուրքերը օգտագործեն մեր դեմ, ես հակագրոհով եմ հանդես գալու եւ փաստերով ռեալ ներկայացնելու եմ այն, ինչ կա եւ հոգեբանական պատերազմում ադրբեջանական վարքագծի ընկալումների ուսումնասիրությունը հասցրի այս օրերի ընթացքում ամփոփել եւ շատ հետաքրքիր եզրակացությունների եմ հասել, այդ ամբողջը ներկայացնելու եմ այսօր, այնպես որ սկսեմ առաջինը օրվա դիվանագիտական անցուդարձից, երեկվանից եւ այսօրվա շարունակության մասին եմ խոսելու, գիտեք Ժնևում պայմանավորվածությունը հերթական անգամ թաղվեց մոր արգանդում, ինչպես ընդունված է ասել, Ադրբեջանը հայտարարեց, որ համաձայն է քաղաքացիական բնակչության վայրերը եւ քաղաքացիներին չթիրախավորելու ինչ որ հանձնառությանը 1 րոպե անց խախտեց, ինչին սովոր ենք անցած 3 պայմանավորվածությունները չհարգելով եւ ոտնահարելով, պարզապես ուղերձ հղեց ամբողջ աշխարհին, մասնավորապես միջնորդական ջանքերը հաջողելու ուղղությամբ աշխատող Ռուսաստանին, որ ինքը պայմանավորվածություն պահող չէ։ Ինչ է սա նշանակում քաղաքական գետնի վրա, քաղաքական հողի վրա։ Սա նշանակում է հետևյալը, որ Ադրբեջանը անարգում է եւ նախադեպ է ստեղծում հայ-ադրբեջանական այս պատերազմի միջոցով։ Հերթական նախադեպն է ստեղծում, բայց այս անգամ շատ ավելի ցավոտ, որ միջնորդական առաքելության ինստիտուտը միջազգային հարաբերություններում եւ դիվանագիտական սեղանների շուրջ իրագործելու առումով անարդյունավետ է։ Սա հստակ մեսիջ է, սա հստակ ուղերձ է հակամարտության կարգավորմամբ զբաղվող բոլոր կողմերին, որ եթե չարգելակեն թուրք-ադրբեջանական այս վարքագիծը, իր հետագա քայլերում միջնորդական առաքելությունը առհասարակ ամբողջ աշխարհում խայտարակ է լինելու։ Երկրորդը, հավատը կորցնելով այս ինստիտուտի միջնորդական առաքելության նկատմամբ, մենք ունենալու ենք հակամարտությունների ռազմականացման աբսոլյուտ կամ բացարձակ գաղափարը, այսինքն սրանից հետո աշխարհի որևէ անկյունում հակամարտության բռնկման դեպքում հակամարտությունները չեն կարող կարգավորվել խաղաղ ճանապարհով, միջնորդական առաքելության միջոցով։ Եվ երրորդը սա մարտահրավեր է ամբողջ աշխարհին։ Ես հասկանում եմ, որ Միացյալ Նահանգներում հիմա զբաղված են նախագահական ընտրություններով, Եվրոպան արդեն դիմագրավում է ներքին, այսպես կոչված արհեստածին իսլամոֆոբիայի վտանգը իր բոլոր հետևանքներով, ինչը շատ մեծ սխալ էր եւ սրա փոխարեն անհրաժեշտ էր ավելի շուտ աշխատել այդ ուղղությամբ հատկապես Թուրքիայի հետ, որի նախագահը բազմիցս անցած 2-3 տարիների ընթացքում եվրոպական բոլոր մայրաքաղաքներից ձեռք թափ տալով, մատ թափ տալով էր խոսում եվրոպական ամենահզոր պետությունների ղեկավարների հետ, Ավստրիայից մինչև Գերմանիա, այդ ժամանակ էր պետք մտածել սանձել թուրքական ֆաշիզմի այն մագիլները, որոնց միջոցով այսօր նա հնարավորություն ունի լեզու երկարել ամբողջ Եվրոպայի վրա։ Սա նույնպես հասկանալի է, բայց այստեղ Ռուսաստանն է ամենակարևորը, որի միջնորդական առաքելությունը պետք է հարգել եւ այստեղ մենք հայերս Հայաստանի Հանրապետությունը շատ բան ունենք անելու։ Ես ուզում եմ պարզապես բոլոր այն ուժերին, այն շրջանակներին, որոնք սոցիալական տարբեր հարթակներում փորձում են չհիմնավորված իմաստակի տրամաբանությամբ հրահրել հայ-ռուսական կոնֆլիկտ, այն էլ այս նեղ միջոցին, նեղ պատերազմական վիճակում։ Մենք որևէ խնդիր չունենք Ռուսաստանի եւ ռուսական գործոնի ակտիվացման հետ։ Կլինեն տարբեր կողմեր, որոնք տարբեր,
Շոր հայտարարություններով հանդես կգան, չեմ ուզում մտնել խոսքի ազատության, սահմանափակման դաշտ եւ այլն, բայց մենք պետք է գիտակցենք, որ ռուսական գործոնը այսօր վճռորոշ է մեր տարածաշրջանում, եւ մենք պիտի կարողանանք մեր դիվանագիտական լեքսիկոնով, հանրային դիվանագիտության մակարդակով բարենպաստ հող ստեղծենք ոչ թե ռուսական գործոնը վանելու, ինչի ետևում երևում են թուրքական ականջներ, արևմտյան ականջներ, այլ հակառակը պետք է չեզոքացնենք Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի անվտանգությանն սպառնացող մեր տարածաշրջանում անվտանգությանն սպառնացող այդ գործոնը չեզոքացնող բոլոր ուժերին։ Սա առաջին խնդիրն էր, որի մասին ուզում էի խոսել։ Երկրորդ խնդիրը, որի մասին ուզում էի խոսել, վարչապետ Նիկոլ Փաշինյանի նամակն էր Ռուսաստանին եւ Ռուսաստանի արտգործնախարարության պատասխան չեմ մանրամասնելու, մենք դեռ ժամանակ կունենանք ավելի հանգամանալից քննարկելու եւ պարտադիր չէ Facebook-ում եւ սոցիալական բոլոր հարթակներում շտապողականություն դրսևորել, պարզապես պետք է հասկանալ, որ հայ-ռուսական պայմանավորվածությունները որքան որ գետնի վրա են, նույնքան գետնի տակ են։ Այսինքն ամեն ինչ չէ, որի մասին պետք է խոսվի, ամեն ինչի մասին չէ, որ պետք է փակագծեր բացել, սա պատերազմ է, եւ եթե հիմա սոցիալական հարթակները խոսքի ազատության այսպես դրսևորման մեծ հարթակ են դարձել, դա դեռ չի նշանակում, որ ամեն ինչ այն է, ինչ կա։ Ի վերջո քաղաքականության մեջ չմոռանանք, ճշմարտությունը միշտ թաքնված է լինում իրականության թիկունքին, եւ պարտադիր չէ այն, ինչ մենք տեսնում ենք, լինի օբյեկտիվ, լինի ճշմարիտ։ Պարզապես մենք պետք է կարողանանք այս ամբողջը հանրային դիվանագիտության դաշտ տեղափոխելով հավելյալ սրացում չմտցնել, որովհետև այնինչ մենք գրում ենք շատ հնարավոր է եւ այդպես էլ կա, օգտագործվում է մեր թշնամու կողմից եւ բոլոր այն պետությունների հանրային դաշտում, հանրային ֆիգուրաների մակարդակով օգտագործվում է մեր պետության, մեր ազգի շահերի դեմ։ Ես ուզում եմ պատկերը ավելի մեծ նայենք, մի քիչ ավելի հեռուն նայենք եւ չսահմանափակվենք բացառապես լոկալ, այսպես միկրո մակարդակում տեղի ունեցող իրադարձություններով։ Խնդիրը շատ ավելի մեծ է։ Խնդիրը կապված է ռուս-թուրքական պայմանավորվածությունների, ռուս-թուրքական կոնֆլիկտի։ Երբ ասում եմ թուրքական, պետք է հաշվի առնել, որ Թուրքիան որպես առանձին միջազգային իրավունքի սուբյեկտ տվյալ դեպքում հետապնդելով իր շահերը մեր տարածաշրջանում, նա սպասարկուն է այս տարածաշրջանում արևմուտքի ավելի բաց են փակագծերը 90-ական թվականներից հետո, երբ որ նեոկոնսերը, նեոպահպանողականները եկան իշխանության Միացյալ Նահանգներում եւ աշխարհաքաղաքական ճարտարապետության վերադասավորումներ արեցին, այդ թվում նաեւ Հարավային Կովկասում, նրանց դիրքորոշումը հայկական հարցի, արցախյան հարցի վերաբերյալ շատ պարզ ասեմ, պետք չէ ոչ դրանից վատը զգալ կամ, չգիտեմ, խրտնել, սա իրողություն է։ Մենք պետք է իրապաշտ լինենք այդ առումով եւ պրագմատիկ դատողությունների դաշտ մտնենք, առանց ինչ-որ անհեթեթ հույսեր փայփայելու։ Այս մարդիկ ունեն այս տարածաշրջանում լուրջ խնդիր, չեզոքացնել ռուսական գործոնը։ Կան որոշ դերակատարներ այդ նպատակը իրականացնելու համար։ Իսրայել, Թուրքիա, Ադրբեջան, որոնք մեր ուղղահայաց ճակերտավոր, այսպես ոչ ֆորմալ դաշնակցային հարաբերությունների դեմ են աշխատում, հորիզոնական դիվանագիտություն իրականացնելով։ Նրանք փորձում են շրջանցել Իրանը։ Ես ժամանակ եղել է, անդրադարձել եմ Իրանի գործոնին, նաև խոսել եմ այս միջնորդական վերջին առաքելության նպատակը, որը փորձում է Դուշանբեի ձևաչափը Սիրիայի հետ կապված կամ Սոչիի ձևաչափը սիրիական հակամարտության կարգավորման հետ կապված պրոյեկտել մեր տարածաշրջանում, ինչը չի ստացվի եւ ինչի պատասխանը ստացան հենց Միացյալ Նահանգներից, հենց Ռուսաստանից եւ Եվրամիությունից, որ Մինսկյան երանախագահության միջնորդության ինստիտուտը չի կարող փոխարինել, Իրանին հիմա չեմ ուզում անդրադառնալ, բայց այս ամբողջ գործընթացները որտեղի են ունենում։ Իրանի դերակատարման չեզոքացման նպատակ են հետապնդում, ռուսական գործոնի չեզոքացման նպատակ են հետապնդում։ Ինչու եմ սա ասում, որովհետև Ադրբեջանը եւ Արցախը կարող են դառնալ թուրք-իսրայելական անվտանգային հետախուզական կառույցների գործակցության ամբողջացման կամ կոմպլեմենտար փոխլրացման գործողությունների վայրը, դաշտը։ Իսրայելը մատակարարում է
Ադրբեջանին արդեն 2011 թվականից մահաբեր զենքեր։ Ֆոսֆորային այդ զենքերը, որ գործածվեցին Արցախի նկատմամբ։ Ինչ հումանիտար իրավունքի մասին է խոսքը։ Հումանիտար իրավունքը թող աշխարհը խոսի։ Հաղթողի կողքին է։ Այդ իսկ պատճառով եմ ասում, որ մենք իրավունք չունենք ընկրկելու եւ մենք միայն ու միայն հաջողություններ պիտի արձանագրենք ռազմի դաշտում։ Խոսում ենք խորհրդանշական թվերի մասին։ Գիտենք, որ Թուրքիան եւ նրա նախագահը հատուկ թուլություն ունի այսպես ամսաթվային խորհրդանիշերի նկատմամբ։ Ես էլ ձեզ ասում եմ, այսօր հոկտեմբերի 31-ն է։ Չմոռանանք 93 թվականի հոկտեմբերի 31-ին ինչ տեղի ունեցավ։ Որոտանը ազատագրվեց։ Զանգելանը ազատագրվեց։ Եվ մենք հենց այդ ուղղությամբ պիտի աշխատենք, ոչ թե ընկրկենք, որ մենք դիրքերի որոշ թուլացում ենք։ Սա երկարատև պատերազմ է։ Մենք մտել ենք այս պատերազմի մեջ։ Մեր հոգին, միտքը բջիջներով ամբողջությամբ դրել ենք այս պատերազմի մեջ։ Մի բան հասկանալով, որ այս պատերազմում Հայաստան չի կարող պարտվել, այս պատերազմում Արցախը չի կարող պարտվել, որովհետև հայկական էթնոսն է վտանգի տակ։ Սա ավելի մեծ պատերազմ է, որին մենք այդ խայծը չպետք է կուլ տանք եւ պետք է հասկանանք, որ եւ դիվանագիտական դաշտում, եւ ռազմի դաշտում, եւ զենքի առումով ռուսական գործոնի ներգրավումը եւ ակտիվացումը բացառապես բխում է Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի շահերից։ Մենք ունենք դիվանագիտական գերատեսչություն, ունենք քաղաքական համակարգ, որը վստահ զբաղվում է այդ հարցով։ Մենք պարզապես հարային դաշտում պետք է չեզոքացնենք ոչ հայանպաստ դիրքորոշման մղող մեզ այդ գործոնները։ Այս թեման պարզապես ամփոփելու համար ուզում եմ եւս մեկ անգամ ասել, որ քանի որ մենք գտնվում ենք Սյունիքում, Զանգեզուրում, բոլոր նրանք, ովքեր փորձում են ասել, որ լավ, թող սա լինի ժամանակավոր ինչ-որ լուծում, գոնե կրակի դադարեցում, որից հետո արդեն կնստենք սեղանի շուրջ, որովհետև այդպիսի կարծիքներ էլ էին հնչել եւ այդպիսի խոսույթ է հիմա նաեւ ծավալվում, որ հնարավոր է գուցե Թուրքիայի կամ Ադրբեջանի հետ հասնել լուծման։ Ոչ մի զիջում, ոչ մի խոսակցություն անգամ 7-րդ երազում անգամ, ոչ մի խոսակցություն Սյունիքի կամ Արցախին շրջապատող ԼՂՀ մերձ, լղի մերձ ազատագրված, ինչպես ուզում եք անվանեք, այդ տարածքները հանձնելու պարտվողական տրամադրություններ, չգիտեմ ինչ անելու շուրջ։ Արդեն իսկ ձևավորվել է միջազգայինորեն եւ ինչի մասին խոսեց նաեւ ամերիկյան բարձրաստիճան անվտանգության ոլորտի ներկայացուցիչը երեք, որ Արցախի հարավային շրջան եւ Իրանի հյուսիսային սահմանը դարձել է տերորիստական խմբավորումների որջ եւ մենք հենց այս ուղղությունն է, որ պիտի կարողանանք զարգացնել, ինչը նաեւ ես նկատում եմ մեր երկրի վարչապետի եւ բոլոր հարցազրույցներում եւ այն ուղենիշային շեշտադրումները, որ արվում են, այդ առումով ես սա համարում եմ հաջողություն եւ մենք պետք է կարողանանք ուժերը կոնսոլիդացնել Արցախում պատերազմը ներկայացնելու համաշխարհային տերորիզմի դեմ պայքարի շրջանակում, ինչը նաեւ մեր առանցքի շուրջ կկարողանա համախմբել կամ ռուսական առանցքի շուրջ կկարողանա համախմբել, կոնսոլիդացնել բոլոր այն ուժերը, որոնք մեծ ցանկություն ունեն ձերբազատվել այն չարիքից, որը կոչվում է տերորիզմ։ Թշնամու առաջ խաղացում, նահանջ, մեր զորքերի առաջ խաղացում, նահանջ, տակտիկական, ռազմավարական, այս ամբողջի մասին խոսել պատերազմական այս պայմաններում ինֆորմացիոն սղության պատճառով, իսկ այդ սղությունը սահմանել է պետությունը սղության կարգ ու կանոնա եւ մենք ենթարկվել ենք առաջին իսկ օրվանից դրան, ապավինելով բացառապես պաշտոնական տեղեկություններին եւ պաշտոնական լրահոսին, դա պահում ենք, այնպես որ օրվա ընթացքում տարբեր լուրեր եք ստանում։ Ես պիտի խնդրեմ հորդորս եւս մեկ անգամ, ինձ բազմիցս գրում են, զանգում են, տղերքը մտել են այսինչ տեղը, մերն է սա, այս բլուրը մերն է, հարգելի հեռուստադիտող, սիրելի հայրենակից, սա հոգեբանական պատերազմի մի շերտերի մի ամբողջություն է։ Ես հիմա այս հատվածում խոսել եմ հոգեբանական պատերազմի այն մարտավարական քայլերին, որ թշնամին որդեգրել է եւ որի վրա աշխատել է տարիներ շարունակ եւ փորձում է կիրառել հենց մեր վրա եւ ինչպես պետք է խուսափենք այս ամենից, բայց պարզապես ուզում եմ ասել, որ
առաջինը ինֆորմացված լինելը ռազմաճակատի ամբողջ երկայնքում տեղի ունեցող մենք այդտեղ ենք, մենք գնում ենք այնտեղ, մենք տեսնում ենք այդ ամենը, բայց չենք խոսում դրա մասին, որովհետև նախ կարիքը չկա, անհրաժեշտություն չկա դրա մասին խոսելու, որովհետև առաջինը լինելու մոլուցքը վնասելու է ընդհանուրի գործին, վնասելու է բոլորիս։ Հաճախ հանդիպում եմ, որ ժամանակ եմ գտնում սոցիալական տարբեր հարթակներում, ես մի լավ բան գիտեմ, որի մասին չեմ ասի, մինչև X պաշտոնյան չասի, ավելորդ խոճապային տրամադրություններ ստեղծելու կարիք չկա, հավատացնում եմ ձեզ, որովհետև դա ներողություն վնասելու է մեր ընդհանուր գործին։ Մենք 3 մակարդակով շատ լուրջ հոգեբանական պատերազմի մեջ ենք։ Սա ռազմագիտության մեջ առհասարակ տեսական առումով, տեսահայեցակարգային բաժանումների առումով պատերազմները բաժանվում են 3 մակարդակ, 3 մակարդակի վրա են գտնվում, դա ամերիկյան դպրոցի մասնագետներն երկրորդ աշխարհամարտից հետո մտածել եւ ներկայացրել, դա ընդհանուր ռազմավարականն է, երկրորդը օպերացիոնալն է եւ երրորդը մարտավարական է։ Հիմա մենք գտնվում ենք եւ օպերացիոնալ եւ մարտավարական խնդիրների կիզակետում, բացատրեմ շատ բարձ օրինակներով խոսեմ։ Թուրք հրահանգիչները 2014-15 թվականից հետո եւ 16 ապրիլի քարոզիայից հետո շատ լրջորեն սկսեցին զբաղվել ռուսական կենսական շահերի հարավկովկասյան տարածաշրջանում կենսական շահերի նկատմամբ բորբոքվող օջախներ ստեղծելու վրա եւ այդ իսկ պատճառով օգտվեցին եւ Իսրայելի հնարավորություններից եւ Ադրբեջանի տարածքային հնարավորություններից։ Խոսքը եւ Իրանի նկատմամբ գործողություններ ծավալելուն է վերաբերում, առիթներ լինելու են։ Առաջիկայում ես անպայման ներկայացնելու եմ նաեւ թուրք-իսրայելական հետախուզական գործակցությունը մեր տարածաշրջանում, ինչը բնականաբար մենք պիտի կարողանանք ավելի շուտ լեզու գտնել մեր բարեկամ Իրանի հետ եւ ավելի լուրջ օպերացիոնալ ինչ-որ գործողությունների դիմել այդ ամբողջ չեզոքացնելու հարցում, բայց կյանքը դեռ առջևում է եւ մենք հասնելու ենք դրան եւ որպեսի հետագայում չնստենք ու չասենք ինչու Իսրայելը զինում է Ադրբեջանին, արհամարելով հումանիզմի բոլոր օրենքները եւ այլն եւ այլն։ Թուրքիան եւ Իսրայելը շատ լավ գործակցում են իրար հետ, առերևույթ ցույց են տալիս, որ կան հակասություններ, բայց այդ բորբոքվող օջախներից մեկը հարավային Կովկասն է, բորբոքվող հաջորդ օջախը Ուկրաինան է, հաջորդ օջախը Մերձավոր Արևելքն է, որտեղ բախվում են ռուս-թուրքական շահերը, եւ Թուրքիան փորձում է իր տարածաշրջանային հեգեմոնիկ դերը հաստատելու համար անընդհատ հարվածել ռուսական շահերին։ Սա ինչու նշեցի, որովհետև թուրք հրահանգիչները, երբ որ աշխատեցին ադրբեջանական ռազմական կառուցվածքում ստրուկտուրայում ներգրավված եւ ռազմական հոգեբանությամբ զբաղվող հրամանատարների հետ, ես բազմաթիվ եւ փաստաթղթերի եմ հետևել եւ ուսումնասիրել այս ժամանակահատվածում, իսկ այս պատերազմի ընթացքում շատ հետաքրքիր եզրակացություններ եմ հանգել։ Տեսեք, առաջնորդվում են Քրիստոսից առաջ հայտնի ռազմական տեսաբան, ռազմի մասնագետ Սունցզի 10 օրենքներով, դրանք թարմացրել են կամ update են արել, լրացնելով շատ ուշադիր 30-ականներին, անցած դարի 30-ականներին հոգեբանական պատերազմի գլխավոր հրետանի համարվող Գեբելսի հայտնի սկզբունքներով, պրոպագանդայի սկզբունքներով եւ այդ ամբողջը փորձում են կիրառել մեր բնակչության, հայ բնակչության վրա։ Տեխնոլոգիական զարգացմանը զուգահեռ բնականաբար սոցիալական հարթակները տվեցին այդ հնարավորությունը, որպեսզի նրանք անմիջականորեն կարողանան մտնել յուրաքանչյուրիս տուն։ Սունցզի գլխավոր սկզբունքը mind control, ուղեղի կառավարում, այս սկզբունքով է, որ առաջնորդվում են։ Իսկ ինչ է ենթադրում այդ ուղեղի կառավարումը, որպեսզի շատ տեսության մեջ չխորանամ, ներկայացնելու եմ 5 մեխանիզմ, որ փորձում է Ադրբեջանը եւ Թուրքիան փորձում են կիրառել, եւ մենք ինչպես պետք է խուսափենք այդ ամենից։ Պատերազմական այս օրերին։ Առաջինը ենթադրում է դեզինֆորմացիայի տարածում։ Ուրեմն ասեմ, սա
միջոցառումների մի ամբողջ համալիր է, հոգեբանական պատերազմը առհասարակ միջոցառումների մի ամբողջ համալիր է, որ կոնկրետ գործողությունների, մշակված գործողությունների միջոցով ազդում է հակառակորդ կողմի կամ թշնամու վարքաբանության, ընկալումների, սկզբունքների եւ դրանց արտահայտման ամբողջ համալիրի վրա։ Առաջինը դեզինֆորմացիայի տարածումն է, որը դուք տեսնում եք։ Երկրորդը հոգեբանական պատերազմում ստելն է։ Ստելը, որ ներսում իրենք չունեն որևէ խնդիր, այլ բոլոր գործողությունները, վատ գործողությունները կատարվում են հակառակորդի ճամբարում։ Երրորդը թշնամու դեմոնիզացիան է։ Նրան սատանայի կերպարի ստեղծումը նրանից, որ նա եկել է մեզ ջարդելու, պետք է այստեղ ինքնության բաղադրիչները խաղարկել եւ անընդհատ անցնել հակագրոհի։ Չորրորդը մեղավորության զգացումն է։ Մեղավորության զգացումը, երբ որ դու քո հակառակորդի մոտ փորձում ես սերմանել, ինչը մենք տեսնում ենք տարբեր վիդեոնյութերի, տարբեր տեսանյութերի, սոցիալական բոլոր հարթակներում գործող տարբեր խմբերի, տելեգրամային խմբերի կամ ֆեյսբուքյան խմբերի միջոցով տարածում են այնպիսի վիդեոներ ռազմական ռազմագերիների հետ կապված կամ պարզապես մոլորված սահմանը հատած քաղաքացիների նկատմամբ, որ քո մեջ, քո ընկալումներում սերմանում են այն մեղքը, որ ես ինչու եմ մեղավոր, ես մեղավոր եմ, որ իմ հայրենակիցը հայտնվեց սահմանից այն կողմ, ուստի եւ իմ վարքով եւ ընկալումներով պայմանավորված ես պետք է հակապետական գործողություններ սկսեմ։ Եվ հինգերորդը, որը կոչվում է Լուցիֆերի էֆեկտի գործածումը, դա դեհումանիզացիան է, դա հակամարտկային սորտավորումն է մարդկանց ըստ ռասայի, էթնիկ պատկանելության եւ թիրախային խմբերի վրա հստակ աշխատելը։ Այս բոլոր միջոցները ադրբեջանցիները այս օրերին գործածում են։ Ինչ պետք է անենք մենք։ Առաջին, որպեսզի երկար բարակ շատ չխոսեմ, առաջին, չտիրաժավորել այն տեղեկությունները, որոնք սոցիալական բոլոր հարթակներում գալիս են, որքան էլ դրանք փաստավավերական առումով լինեն հավաստի, որքան էլ լինեն վալիդ, չտիրաժավորել, որովհետև հետախուզական մարմինների գործունեության մեջ, վարքաբանության մեջ նաև կա այդ միջոցներից մեկը, այն է, որ իրենք պայմանականորեն ինչ-որ վիդեո են նկարում, իսկ ես որպես սիրիական եւ Մերձավոր Արևելքի արաբական գարուն ապրած մի քանի պետությունների տեղեկատվական եւ հոգեբանական պատերազմներ ուսումնասիրած մարդ կարող եմ հավաստել, շատ հնարավոր է, որ այդ վիդեոները, որ իրենք ձայնագրում են, նկարած լինեն պարզապես կանաչ ֆոնի վրա, մոնտաժային էֆեկտներով ինչ-որ բաներ ստեղծած լինեն։ Դրանք տիրաժավորեն եւ այդ անվտանգային ծառայությունները փորձեն հասկանալ A կետից մինչև որտեղ է հասնում իրենց այդ հրապարակած կամ ֆաբրիկացրած վիդեոն։ Դրա համար առաջին խնդիրը, որից մենք պետք է խուսափենք, թշնամու տեղեկատվական նյութերի, ինֆորմացիայի, ցանկացած տիպի տեսա-լսա ձայնային բացառել, տիրաժավորելը։ Սա առաջին քայլը, որ մենք պետք է կարողանանք անել։ Երկրորդը հոգեբանական պատերազմում թիկունքում ամուր լինելն է։ Ես գիտեմ, որ մեր բոլոր հայրենակիցները այս օրերին ինչպիսի տքնաջան աշխատանք են կատարում։ Օրը գալու է, որ մեր շնորհակալությունը ասելու ենք բոլորին բնականաբար։ Մեր հայրենակիցներից բազմաթիվ զանգեր ենք ստանում, գրություններ, նամակներ ենք ստանում, ասելով, որ մենք այստեղ նստած տանը չենք կարողանում որևէ բանով ձեզ օգնել։ Կարող եք օգնել կամ բազմաթիվ խմբեր, կամ բազմաթիվ մարմիններ, որոնք այս օրերին Հայաստան տեղափոխված Արցախի մեր հայրենակիցներին նպաստում են բոլոր առումներով, տրամադրելով օթևան, հանդերձանք, սնունդ, միացեք այդ խմբերին եւ չկատարենք այդ պարտականությունը զուտ ասելու համար, որ մենք տեսեք պատերազմի ժամանակ օգնեցինք։ Այստեղից էլ երրորդ ամենակարևոր խնդիրը, որ մենք մեր հայրենակիցներին թեթև թիկունք պիտի լինենք։ Մենք նրանց պիտի ոչ թե մոռացնել տանք այն ամենի ինչ որ կատարվում է, այլ նրանց թիկունքին լինենք, ուժ տանք, ոգի տանք, մեզ, չգիտեմ, կոտորելով անգամ պիտի կարողանանք այս պատերազմը հոգեբանորեն առաջին հերթին հաղթել։ Երբ 40-ականների
40-ականներին Միացյալ Նահանգները ռմբակոծում էր Ճապոնիային, այդտեղ մի խնդիր էին իրենք փորձում լուծել զուտ հոգեբանական պատերազմի դաշտում, հետաքրքիր էր պարզապես հիշեցի, նրանք ռմբակոծում են ոչ թե միայն քաղաքը ավերակ դարձնելու, այլ մեր մեջի ճապոնացիները, այսինքն ասում էին դիմադրողականության ոգին կոտրելու։ Մենք այստեղ է որ պիտի խաղանք, պիտի կարողանանք ճիշտ հասկանալ։ Ադրբեջանցին հումանիզմի, միջազգային իրավունքի բոլոր օրենքները այսպես փաթաթել է եւ դրել մեկ կողմ։ Մենք այդ օրենքով չէ որ պիտի խաղանք։ Մենք ավելի ամուր լինելու համար պիտի կարողանանք այդ չհանձնվելու իմունիտետի, պայքարի, դիմադրողականության ոգին մշտավառ պահենք։ Սա ամենակարևոր գործոնն է, որը կարծում եմ մենք պիտի կարողանանք անել եւ ամենավերջում որպես խոսքիս ամփոփում մենք պինդ ենք եւ հոգեբանության մեջ այսպիսի բան կա։ Ես վստահ եմ, որ մեր հոգեբանները այս օրերին շատ լրջորեն են աշխատում, պատերազմ տեսած, զավակներ կորցրած, ամուսին կորցրած, հայր կորցրած ընտանիքների հետ։ Ես վստահ եմ, վարկյան անգամ չեմ կասկածում, որ մեր մասնագետները աշխատում են, բժիշկները աշխատում են։ Պիտի ինտենսիվացնենք ջանքերը։ Երբեք ու երբեք չվհատվենք, սահմանից ստանալու ենք եւ վատ լուրեր, եւ ուրախալի լուրեր։ Սա պատերազմ է, որի մեջ մտել ենք։ Սա մեգա պրոյեկտ է, որի զոհը դառնում է Հայաստանը։ Հայաստանն ու հայ ժողովուրդը պայքարում է մի քանի պետության փոխարեն։ Սա պատմական առաքելություն է նաեւ։ Ինչ վհատվելու մասին կարող է խոսքը լինել։ Ես բազմիցս ասել եմ, մենք 90-ականներին պատերազմ մտանք ընդամենը որսորդական հրացաններով։ Մենք ոչ թե պիտի վհատվենք, մեր ռազմական գենին կասկածենք։ Մենք երկրորդ աշխարհամարտին Իվանյան ենք տվել, Բաղրամյան ենք տվել, Բաբաջանյան ենք տվել։ Չմոռանանք Չարդախլու գյուղ, 4 մարշալ ենք տվել Խորհրդային Միության։ Ինչ պարտվողական տրամադրությունների մասին կարող է խոսք լինել։ Այնպես որ պիտի շատ երկաթ բետոնե, շատ ամուր նյարդերով շարունակենք մեր կռիվը, սա հայի լինելիության կռիվ է, սա այն պատերազմն է, որտեղ պարտվողական տրամադրությունները պետք է նեգատիվ տրամադրությունները առհասարակ պետք է բացառել։ Զոհված զինվորի, ընտանիքի կողքին, թիկունքին, տղամարդավայել պիտի կանգնենք եւ վերջում հաղթելու ենք Թուրքին եւ նրա կովկասյան սորտին Զեզետեին Աբրահամ Գասպարյան եւ Արման Ղարիբյանը պինդ եղեք։